Նոյեմբերի 27-ին և 28-ին Երևանը հյուրընկալում է մշակութային խաչմերուկ միջազգային համաժողովը, որը նվիրված է ՅՈՒՆԵՍԿՕ-ի մշակութային ինքնարտահայտման ձևերի բազմազանության խրախուսման և պաշտպանության մասին կոնվենցիայի ընդունման 20-ամյակին։ Միջոցառմանը մասնակցում են ավելի քան 12 երկրների պատվիրակություններ, ՅՈՒՆԵՍԿՕ-ի ներկայացուցիչներ, միջազգային ու տեղական մշակութային կառույցներ։ Համաժողովի պաշտոնական բացումը տեղի ունեցավ Մատենադարանում։ Բացման արարողությանը հաջորդեց հիմնական պլենար նիստը կոնվենցիայի 20 տարվա ձեռքբերումները և հեռանկարները թեմայով, որտեղ քննարկվեցին ստեղծարար արդյունաբերության զարգացումը, թվային դարաշրջանում մշակութային ինքնարտահայտման պաշտպանության խնդիրներն ու հնարավորությունները։ Կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարար Ժաննա Անդրեասյանն ընդգծեց, որ մշակութային բազմազանությունը մարդկության ընդհանուր ժառանգությունն է։ Մեր երկրի համար մեծ պատիվ է կազմակերպել այս կարևոր միջազգային իրադարձությունը Երևանում, որտեղ մշակույթը և արվեստը բոլոր ժամանակներում հանդիսացել են ոգեշնչման և ուժի աղբյուր։ Մենք համոզված ենք, հոբելյանական այս տարեթվի նշումը յուրահատուկ հնարավորություն է ընձեռում բարձրացնելու 2005 թվականի կոնվենցիայի և դրա կյանքի կոչման շնորհիվ գրանցված առաջընթացի մասին լայն լսարանների իրազեկման մակարդակը։ 2005 թվականի ՅՈՒՆԵՍԿՕ-ի կոնվենցիան դարձել է միջազգային մշակութային համագործակցության առանցքային փաստաթղթերից։ Հայաստանը հպարտությամբ է նշում, որ վերջին 2 տասնամյակների ընթացքում մեր երկիրն ակտիվորեն մասնակցում է կոնվենցիայի դրույթների կիրարկման գործին։ Նախարարը ներկայացրեց նաև Հայաստանի և ՅՈՒՆԵՍԿՕ-ի գործակցության ընթացքը, մշակութային արժեքների միջազգայնացման և ոչ նյութական ժառանգության քարտեզագրման արդյունքները։ Հայաստանը կարևորում է ՅՈՒՆԵՍԿՕ-ի հետ համագործակցությունը բոլոր ձևաչափերով, ոչ միայն ներառելով հայկական մշակութային ժառանգությունը ՅՈՒՆԵՍԿՕ-ի նյութական և ոչ նյութական ցուցակներում, աշխարհի հիշողության ծրագրում, այլև հոբելյանական տարեթվերի ցանկում։ Այս իմաստով կցանկանայի առանձնակի շեշտադրել Փարիզում ՅՈՒՆԵՍԿՕ-ի կենտրոնականում անցկացված հոբելյանական 2 կարևոր միջոցառումներ 2024 թվականին նվիրված Սերգեյ Փարաջանովի 100-ամյակին և 25-ին Շառլ Ազնավուրի 100-ամյակին։ 19, 20 և 23 թվականներին Հայաստանը հայտեր է գրանցել հայկական տառարվեստը և դրա մշակութային դրսևորումները, Սուրբ Թադեոս Առաքյալի վանքի ուխտագնացությունը և Գյումրիի Դարբնության ավանդույթը ՅՈՒՆԵՍԿՕ-ի մարդկության ոչ նյութական մշակութային ժառանգության ներկայացուցչական ցանկում ներառելու համար։ Ի դեպ, մեր համաժողովի շրջանակներում նախատեսվում է Գյումրիի Դարբնության ավանդույթը նամականիշի մարումը։ Նա ընդգծեց, որ վերջին տարիներին պետությունը խթանել է ստեղծագործական նախաձեռնությունները, տարեկան աջակցելով ավելի քան 60 կազմակերպության ու 400 արվեստագետի։ Անդրեասյանը հատուկ նշեց նաև ներառական մշակութային ծրագրերի զարգացումը, ընդգծելով, որ մշակույթը պետք է հասանելի լինի բոլոր խմբերի համար։ Արտաքին գործերի փոխնախարար Մնացական Սաֆարյանն էլ իր հերթին խոսեց կոնվենցիայի գլոբալ նշանակության, թվայնացման արհեստական բանականության ու մշակութային իրավունքների պաշտպանության մարտահրավերների մասին։ Նա նաև նշեց, որ մշակույթը հատկապես խոցելի է ճգնաժամերի ժամանակ։ Հակամարտությունները, պատերազմները, բնական աղետները, կլիմայի փոփոխությունը վտանգում են ոչ միայն մարդկային կյանքերը, այլև ինքնությունը և հիշողությունը պահպանող մշակութային դրսևորումները։ Հայ ժողովրդի ծանր փորձություններով լի հազարամյակների պատմության ընթացքում մշակույթը եղել է դիմադրողականության, տոկունության և ինքնության պահպանման փրկողակ դժվարին պահերին և ոգեշնչման աղբյուր խաղաղ և կայուն ապագա կառուցելու գործում։ Այդ տեսանկյունից վերջին տարիները բացառություն չեն, երբ Հայաստանն ընդունեց շուտ 120,000 բռնի տեղահանված հայրենակիցների, որոնց թվում էին արվեստագետներ, ուսուցիչներ, արհեստավորներ և մշակույթի գործիչներ, անհատներ, որոնց գիտելիքներն ու ստեղծագործականությունը կազմում են մեր տարածաշրջանի մշակութային հարստության անբաժանելի մասը։ Չնայած բոլոր դժվարություններին, Հայաստանն այսօր անում է հնարավորը հայ փախստականների մշակութային իրավունքների լիարժեք իրացումն ապահովելու համար։ Այնուամենայնիվ, մեր, ինչպես նաև այլ պետությունների փորձը ցույց է տալիս, որ ոչ մի երկիր չի կարող միայնակ դիմակայել նման ճգնաժամերին, և միայն միջազգային համերաշխության շնորհիվ է հնարավոր հասնել դրանց հաղթահարմանը։ Երկօրյա համաժողովը կգործի որպես հանդիպման, փորձի փոխանակման ու նոր գործակցությունների հարթակ։ Հայաստանը նպատակ ունի այս խորհրդաժողովով ամրացնելու հարաբերությունները ՅՈՒՆԵՍԿՕ-ի հետ և միաժամանակ բարձրացնելու միջազգային իրազեկվածությունը մշակութային ինքնարտահայտման բազմազանության ու ստեղծարար ոլորտի աջակցության վերաբերյալ։ Սոնա Գիշյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։